Մարտի 28-ին ՆԳՆ 112 օպերատիվ կառավարման կենտրոնում ահազանգ է ստացվել, որ Ագեձով բնակավայրում վնասվել է գյուղի կամուրջը։ Տեղում իրականացված նախնական ուսումնասիրությունները, սակայն, պարզում է, խոսքը կամուրջի ամբողջական վնասման մասին չէ, վնասվել է դրա պատնեշը։ Չնայած դրան, անվտանգության նկատառումներից ելնելով, կամուրջով երթևեկությունը ժամանակավորապես դադարեցվել է։ Բնակիչները մտահոգություն են հայտնում, քանի որ կամուրջը կարևոր նշանակություն ունի, այն օգտագործվում է ինչպես այգիներ հասնելու, այնպես էլ աշխատանքի գնալու համար։ Գիշերը Խնձորուտ գետի վարելու հետևանքով իրան վրա տեղակայված կամուրջի արգելապատնեշը ջարդվել է, ու այդ կամուրջը մեծ նշանակություն ունի մեր ժողովրդի համար, այգիների ճանապարհ է։ Այս հարցը մենք բարձրացնում ենք բացառապես մարդկանց անվտանգության և աշխատանքի կազմակերպման տեսանկյունից։ Կամուրջը գտնվում է վթարային իրավիճակում և դա վտանգ է ներկայացնում տեղի բնակիչների, ինչպես տեղի բնակիչների, այնպես էլ մեր աշխատակիցների համար։ Այս ճանապարհով հասնում են իրենց հողատարածքներ, իրականացնում է գյուղատնտեսական աշխատանքներ, ինչպես նաև ապահովում է գործարանի բնականոն գործունեությունը։ Կամրջի վնասված լինելը արդեն դժվարություններ է առաջացնում թե արտադրական, թե գյուղատնտեսական գործընթացներում։ Մենք պարզապես ցանկանում ենք, որ համապատասխան մարմինները ճիշտ գնահատեն իրավիճակը և այս խնդրին լուծում տան։ Նախնական տվյալներով, գետի հունի կարգավորումից հետո կամուրջը կվերականգնի իր գործառույթը և կրկին կբացվի երթևեկության համար։